Արցախցին պետք է Արցախում ապրի։ Մոտ 20 սոցիալական ծրագրերն ըստ ցոցապնախարարի 100-110 հազար մարդու հնարավորություն են տվել վերադառնալ հայրենի հողում ապագա կառուցել։ Չկա մի ծրագիր, որը վերաբերում է Արցախին, որ չիրականացվի Արցախի կառավարության հետ ծերտ համագործակցության արդյունքում, այսինքն բոլոր ծրագրերը անհրաժեշտությունը բխել են մեր Արցախի գործընկերների հետ քննարկումների եւ ծերտ համագործակցության արդյունքում։ Ընթացքի մեջ է նաև բնակարանների հարցի լուծումը, մեծ մասն ուզում է օր առաջ Արցախ վերադառնալ։ Այս պահին Երևանում եւ մարզերում տեղահանված մոտ 20,000 արցախցի կա, նրանք մշտական բնակության վայր չունեն։ Ըստ էության նրանք ինտեգրվել են սոցիալական կյանքին եւ աշխատում են, ապրում են բնակարանների, ուրեմն վարձավճարի միջոցով կամ ամենատարբեր, ուրեմն որոշներն էլ կան դեռ մեր կոմունալ կացարաններ մենք ունենք, որտեղ դեռ շարունակում են ապրել, բայց աստիճանաբար նրանց էլ մենք ուրեմն ավելի արժանապատիվ հնարավորություն ենք տալիս բնակարաններում ավելի ապրելու։ Անկանխիկ վճարումների եւ գնումների դեպքում թոշակառուները ծախսերի 10%-ը հետ կստանան, կեսը բանկից, կեսը պետությունից։ Գնողունակությունը բարձրացնում մյուս դեպքում որոշակի առումով բնականաբարի սոցիալական ծախսերը հոգալու հնարավորություն կունենա։ Քաղաքացիական պայմանագիրն արդեն հայտնել է Երևանի հաջորդ քաղաքապետի իր թեկնածուն Տիգրան Ավինյանն է։ Զուգահեռ չեն դադարում խոսակցությունները նախկին փոխվարչապետի փոխքաղաքապետ նշանակվելու մասին։ Կարծում եմ դրա մասին սպայդրությամբ խոսելու անհրաժեշտություն չկա, եթե լինի որոշում, ապա տեղյակ կլինեք։ Ցիտերնակաբերդի խճուղին կբացվի 4-5 օրից։ Ըստ քաղաքապետի այս պահին արձանագրություն չկա, որ շինարարի մեղքով է եղել փլուզումը։ Շինարարություն է արվել եւ անձրևի պատճառով, հա, ինչպես նաեւ այդ վիբրացիաների շինարարական, դրա պատճառով ճանապարհն էլ փլուզում է տեղ ունեցել։ Հրաչյա Սարգսյանը խոստանում է, շուտով կթարմացվի մայրաքաղաքի ավտոպարկը, մինչև տարեվերջ 150 նոր ավտոբուս կլինի Երևանում։ Շուտով երթուղի դուրս կգան նաև ավելի շատ մանուշակագույն ավտոբուսներ։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։